Ինձ դժվար է, գիտեք, այդ շրջանական ընդդիմադիրը ասել, իրենք երևի ընդդիմադիր են Ռոբերտ Քոչարյանին, հա, եւ փաստացի իրենց ընդդիմադիրությամբ Քոչարյանին ուղղակի Նիկոլ Փաշինյան ջրաղացին ջուր են լցնում եւ, գիտեք, ավելի ճիշտ կլիներ ընդհանրեն նույն շրջանակները զբաղվեն իրենց շրջանակի, այսպես ասենք, PR-ով եւ փորձեն ինչ-որ ձևի տոկոս հավաքել եւ ամրապնդել իրենց ռեյտինգը, այլ ոչ թե փորձել աշխատել Ռոբերտ Քոչարյանի ռեյտինգի դեմ։ Գիտեք, դա արդեն այդքան բացահայտ է այս ամեն ինչը եւ ուղղակի մի փոքր էլ տհաճ է, հա, որ ամեն դեպքում մինչեւ հիմա կոնսենսուս -1-ը դա -1-ը դա Ռոբերտ Քոչարյանն է, այլ ոչ թե Նիկոլ Փաշինյանը։ Անցնենք դա, իսկ ասում են իրենք ընտրությունները իրենց համար առաջնահերթություն չէ, մինչև ընտրություններն է պետք Փաշինյանին հեռացնել։ Ես, տեսեք, ես ձեր մոտ եմ կարծիքը արտահայտել, ես բոլոր հնարավոր միջոցներին, որ Փաշինյանին իշխանությունից հեռացնեն, հեռացնեն, ստացվի հեռացնել, ես բոլորին կողմ եմ։